Ողջույն, սիրելի բարեկամներ։ Ես այսօր ուզում եմ ձեզ առաջարկել ամառվա շոգին զովանալու մի տարբերակ, դա ժելեն է։ Այսօր ես կպատրաստեմ ժելե ելակից եւ նարինջից։ Պետք է ես հիմա եռացնեմ ջուրը, այնուհետև կցուցադրեմ, թե հերթականությամբ ինչ է պետք անել։ Ջուրը եռաց, հիմա ես բաժակների մեջ լցնում եմ 0,25 լիտրի չափ ջուր։ Տաք ջուր եմ լցնում։ Ասեմ, որ սա գովազդ չի։ Հիմա այս տոպրակի պարունակությունը լցնում եմ բաժակի մեջ, նարինջինը մի բաժակի մեջ։ Ելակինը մյուս բաժակի մեջ։ Չոր ջուր ավելացնեմ։ Կարող եք մի փոքր ջուրը ավելի շատ լցնել, որ շատ թանձր չլինի։ Լավ խառնում ենք, որ ներծծվի պարունակությունը։ Որ ջրի հետ համասեր դառնա։ Հիմա մյուսը խառնեմ։ Շատ հաճելի հոտ է տարածվել, շատ հաճելի արոմատ է տարածվել ժելեներից։ Ասեմ նաև, որ այս ժելեն պարունակում է 390 կիլոկալորի, այսինքն ովքեր դիետա են պահում, ովքեր նիհարելու պրոցեսի մեջ են, նկատի ունեցեք կալորիաների հարցում։ Վերջ, լավ խառնեցի, հիմա մի քիչ թողնեմ սառչի և տեղադրելու եմ սառնարանի մեջ, մինչև դոնդող առաջանա, և արդեն կարող ենք վայելել այս ժելեները։ Զովանալու համար շատ լավ տարբերակ է։ Եվ այսպես անցավ մոտ 5-6 ժամ, ես սառնարանից հանել եմ մեր ժելեները, պնդացել են, ահա այսպես։ Ասեմ նաև, որ կարող եք դուք, եթե տանը ունենաք այդ պային մրգեր, կարող եք կտրատել մրգեր, մեջը լցնել ելակ, հատապտուղներ, դեղց, խնձոր, մի խոսքով այդ պային ինչ հարմար կգտնեք։ Ահա այսպիսի ժելեներ են ստացվել։